Voilà, nous sommes à Erevan, c'est un café-bistrot et un restaurant. Et à l'intérieur, j'entends des bruits. Je vais aller voir. Ամենակալ Տեր Աստված մեր կեցո եւ օրմյա Կեցո Տեր եւ օրմյա դրվորմյա Պահպանի ջվույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր Պահյա պահպանյա եւ օրհնյա Հաստատությունը զայս պատասխանատուները հաստատության այսօրի Մուսայելյան Ես աշխատագիցս հաստատությանս այսօրի Դուրս ոցա Զիմաստություն զբարիս խորհել, խոսել և գործել առաջիկո ամենայն ժամ։ Դուրս հոգվոյս մաննոս առողջություն։ Եվ բաց առաջին ոցած դուրն ողորմության և պարգևյաս հաջողություն։ Գործոց, ըստ հավատոր ջուրյաս, ըստ կամաց կոցտել։ Բարեխոսությամբ սրբով աստվածաստին և ծնողին նորաննայի։ Ընթովանյավ սուրբ և պատվագան խաչիվծքովի խաղաղության։ Պրկյա ազատյա երևել և աներևույթ շնանվույն արժնովրյա գողության պարավորել, կեզ ընթոր և ընցրպոք վույդ այժմ և միշտ վավիտ յարնս հավիտենից, ամեն։ Օրդնյալ դրմել Իսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեն, որ երկինս ես, սուրբ եղիցի անունքո, եկես է արքայությունքո, Notre Père qui es aux cieux, que ton nom soit sanctifié, que ton règne vienne, que ta volonté soit faite sur la terre comme au ciel. Donne-nous notre pain quotidien. Voilà, c'est le Hayr Meir, notre Père en arménien. Պայի պահպանի այս հաստատությունը ձեր հավատքի համեմատ և դուք էլ հարված մնաք Քրիստոսին։ Չգիտեմ, ձեզանից ովքեր են մարզգնում եկեղեցի, ովքեր են ճանաչում Քրիստոսին, ովքեր են պատարագի մասնակցում և հաղորդություն ստանում, բայց իմացեք մի բան, Քրիստոսի սերը այս աշխարհում ոչ մի բան չի կարող։ Մենք ամեն ինչ տեսան, ամեն ինչի միջով անցնում ենք։ Եվ տխրության և ուրախության, և այս աշխարհի մեջ այդ տխրությունն ու ուրախությունը շատ փոփոխական են և հաստատուն չեն, բայց Քրիստոսի տված ուրախությունը միշտ հաստատուն է, Քրիստոսի տված ուրախությունը ոչ մեկ մեզանից չի կարող։ Եվ մենք էլ մեր աղոթքի մեջ խնդրեցինք, որպեսզի Տերը օրհնի ձեր հաստատությունը, օրհնի և դուք էլ կարողանաք արդարությամբ այս հաստատության մեջ աշխատելով արդարությամբ կարողանալ հաջողության հասնել և վաստակել ձեր հանապազովի հասնել։ Թող Աստծո օրհնությունն ու սերը ձեզ հետ։ Ինչի համար օրհնվում աղը, հացը և ջուրը, որովհետև մարդու գոյությունը պահպանող հիմնական միջոցներն են։ Օրհնվում է, որպեսզի Et donc voilà comment ça se passe en Arménie. Le prêtre que vous voyez tourne dans Erevan, on est dans le centre-ville. Il s'occupe d'une petite église sur la rue Abovian, toute petite, minuscule, comme cette pièce qui était cachée à l'époque par des HLM, à l'époque soviétique,
sur lesquels on voit aussi des tirs de balles de l'époque communiste, une église dont j'avais parlé sur France 3, Maison n'y retournera. Voilà comment ça se passe en Arménie, première nation chrétienne du monde, dans un café-restaurant de luxe. Vous voyez que la religion ici est quelque chose d'ancré. L'Arménie, première nation chrétienne du monde, c'est resté dans les traditions, dans les valeurs. Et ça se passe comme ça, ici, à Erevan. Léo Nicolian. Voilà, le personnel reprend le travail. Et le prêtre en profite pour entrer et bénir toutes les personnes qui sont là dans ce café, restaurant, y compris les touristes russes, je suppose. Dobre utra. Voilà, parce qu'il y a énormément de présence russe, soit touristique, soit ceux qui sont venus s'installer en Arménie. Ici, ils sont plus de 100 000. Զանոյությունը սին ես ինձեն գիտեմ և մեղքին առաջինը ամենայժան Կեզ մենք մեղատ ես երկմար առաջիկար Թող ես մշկալ և սուբերես լվա և քանեզյո սպիտակ երեց Լսել յար այնստեր ծնդություն և ուրախություն և ծնկացեն ոսկետ ու տարապեր Take on the Очень